Իննա միсе անցել, սակայն Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Ջալալ Հարությունյանի դեմ մահապորտի գործով Մեծադրիալ չկա։ Ավելին, ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ գործը զինվորական քնչական բաժնից որոշում են կայացրել տեղափոխել Հայաստանի հarapետության քնչական կոմիտեի քրեագիտական վարչություն։ Որտեղ 44 օրապատերազմի որ մասով առավել լայնացավ քրեական գործը ըեն քննվում եւ կծվել է դրանից։ Իդեպ քրեական գործով բավականին կծկը ծուրծություններ են տրված, որից ական հայտ է այն, որ ի վերջո պաշտպ նախքին հրաամանատարի տեղաշարժի մասին Ադրբեջանը ինքնուրույն իմանալ չէր կարող։ Իհեացնենք, որ Ջալալ Հարությունյանը 2020 թվականի հոկտեմբերին Մարտակա դիրքում վիրավորվել էր, եւ հոկտեմբերի 27-ին Արցախի նախագահ Արայք Հարությունյանի հրաամանագրով ազատվել Արցախի Պաշտպանության նախարար՝ Պաշտպանության բանակի հրաամանատարի պաշտոնից վերջնից վիրավորումը շատերի համար մնաց առակցված, թե ինչպես հակառակորդի իմացավ նրա տեղը եւ տեղաշարժը։